Հա, փակում ենք։ Ոնց եք։ Ես Դավիթ եմ։ Տիգրան։ Տիգրան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Բերեք ծաղիկները ուր են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ծաղիկները վերցրեք։ Ուշացնում եք։ Իսպիտանին անցավ, հա։ Տիկին Սեդա, ես շատ շնորհակալ եմ ձեզ, ձեր կանխատեսումների համար։ Մամա տասավ, որ ես ձեր կանխատեսումների։ Ապրես, արի, արի մաղթեր։ Համբարձում Կարապետյան, ինձի աջակցած ամեն ինչում։ Ես շնորհակալ եմ։ Իմ կողքին են, իմ կողքին են մտերիմ մարդիկ։ Տիկին Սեդան, իմ պահապան հրեշտակ Զարուհի Փոստանջյանը։ Լավ, լավ, Ոչ, իմ մաման, բոլոր են աջակից մարդիկ։ Պիտի ամեն Բոլորին շնորհակալ եմ, բոլորին շնորհակալ եմ, ովքեր որ մի թեթև լումա են ունեցել այս գործի մեջ, ամբողջ աշխարհի մարդիկ, ես լռեցի մի ամիս, իրենք իմ փոխարեն խոսեցին։ Իրենք չկարողացան իմ բերանը փակել։ Հիմի հերթը եկել է նրան, որ ովքեր որ ինձ էստեղ են ուղարկել, ես եմ իրենց այդտեղ ուղարկելու։ Արդարությունը մեկն է։ Ինչպես ասում է Սաղմոսում, ասում է 118-րդ Սաղմոսն, ասում է. Աստված իմ, դու ինձ ուժ տուր չդադարեցնեմ ճշմարտախոսությունը, որովհետև ապավինում եմ քո արդար դատաստանին։ Ես այդ արդար դատաստանին եմ ապավինում հիմա։ Ամեն։ Ոչինչ, ես հիմա մի քիչ նիհարած եմ, ուժերս տեղը չէ, բայց ամեն ինչ նոր է սկսվելու։ Եվ ես խոստանում եմ, որ բոլոր նրանք, ովքեր ինձ այստեղ մեկ ամիս պահեցին, իրենք են գալու այստեղ։ Տեղերը ես պատրաստել եմ, խցերի տեղերն էլ կասեմ։ Այսքանը, շնորհակալ եմ աշխարհի մարդկանց, բոլոր նրանց, ովքեր որ իմ ընտանիքի հետ, իմ հարազատների հետ տառապել են, կսկիծ են ապրել, հավատացել են իմ անմեղությանը։